Բարձր ձեզ հարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական հաղորդումը։ Այսօր հաղորդումը կլինի շատ կարճ, բայց այսպես հագեցված եւ ունեմ մի երկու լավ լուր ձեր համար։ Հիշեցնեմ ձեզ, որ ովքեր կցանկանան միանալ Արտակ Սարգսյանի ուսակցությանը, որը ինձ շատ գրում է, խնդրում եմ գտեք ինձ, քանի որ Edge-ի սկզբում Yerevan-ում, գտեք ինձ՝ Gadik Papadevian Facebook-ի էջում ぜひ գլխարկով նկարնած ぜひ շորերով եւ ուղարկեք ձեր անձնագրի տվյալները, որը գրանցվի կուսակցության համար։ Իմիջայլոց այս կուսակցությանը չի համագործակցում Հայաստանի ոչ մի ուժի հետ։ Այս կուսակցության ղեկավար Արտակ Սարգսյանն եւ փողը չի աշխատել ոչ Հայաստանում, ոչ մեկի հետ չի համագործակցել ոչ մի վրան։ Բան չկա, մակեր պրնելու չկա բացարձակ նրանով, որ ուզում են սարկել։ Անպես որ կուսակցություն հիմնելու համար Պետքան ախտնական մարդկանց ոնց որ գծեցիք օրենքը, ես տեսա շնորհակալությունով գծել էր 300 հոգի։ Ովքեր կցանկանան հիմա քուսակցության մեջ մտնել, խնդրում եմ իմ էջին անհատական ուղարկեք ձեր անձնագրի պատճեն կամ տվյալները, որը որਸੀਂ մեկ կարողանանք գրանցել ձեզ։ Սա լավ լուրնա, որտեղ Հայաստանի համար իվերչով մենք տեսնում ենք պայքար, պիտի լինի միմյան, մի միմյան, մի ուղակի օրենքի լեզվով, կարող որ արտակնել ասած, ես դեմ եմ, ես Հայաստանում ճշտամիներ չունեմ, իմ ճշտամին դրսինն է։ Ես դրսի ճշտամու հարցը մինչև չլուծեմ, Հայաստանում ոչ մի բանի դրա չի լինի, բայց ça չի նշանակում, որ ասես Հայաստանում ներվելու են այն մարդիկ, ովքեր թալանել են, սպանել են, գրպել են։ Այո, օրենքը պիտի լինի գերակա շահ եւ օրենքը որոշի, ով պատասխան տալի ոչ թե Պողոսի Մորկուրի բարեկամները, ես իմ Քոչանի Սերժի Մյուսի Մյուսի բարեկամներով որոշվի ջրան գնա, սա չի լինելու։ Սա հարցի առաջի մասը։ Երկրորդ մասում ուզում եմ առադառնալ այսօրվա ամենահիթային նորությունը, որը կատարվեց Վրաստանի հետ։ Ինչ սարկեցին Վրաստանի գլխին։ Կարճ ասեմ ձեզ հարգելիներս։ Վրաստանին ուղարկի գցեցին, <յդ> նստացրեցին Վարոդի տակառի վրա։ Ինչ կատարվեց։ Ռուսական ուժերը ինչպես միշտ, ինչ որ կատարում էր Սերս Սարգսյանի, Ռոբերտ Քոչանի ինտրությունների ժամանակ՝ իրար սփանել, իրար ծեծել։ Ես պատմել եմ, ծեծելով, զորով քවිය թերթիկները լծրել են, Հեղնե البيշարյանը որտես ապարտումեր հայտարակություններ անել, հակոստը հանել էր մեր իբր վաճան դասել էր, ամոթա البيշարյանը հանվելա միանգամի 200 թերթիկ բերել լծել են Արթուր Բաղդասյանի օկտին, որ անցնի Ասկանը կամեն կա ինչի գնացել է ինիշանության համար։ Նույնն էլ հիմա սա կատարվելու է Հայաստանում առանց կասկածելու միշտ այդպես է եղել։ Նիկոլասը սկզբում անցավ առանց կեղծիկի, բայց հաջորդ ընտրություններով այս մեկը, որ Բարկանի շենգելա հողերը տալիս, միջևը չգիտեն, էլ չանցնելու։ Դրա համար էլ ընտրակեղծիկ լինելու է։ Իհարկե պիտի իհար լինի, քանի որ իշխանության համար ամենալավ թիկունքը դա անդիմությունն է Հայաստանի, որոնք իննոր չկա։ Բոլորը նույն մարդիկ են same հիմնական ասած, իսկ Վրաստանի դեպքում Վրաստանում 52% ցայնը հանել են որ Եվրոպայի հետ են ուզում ապրել։ Վրաստանի 53% ցայնը հանել են որ ուզում են իշխանությունը լինի ռուսամետները, բնականաբար KGB-ի ዘնքի ուժի վախեցնելու գնով։ Բայց այստեղ ինչի է տարբերի վերանստած, քանի որ Վրաստանը բազմազգ երկիր է, իսկ Եվրոի ըրախությունում է Հայաստանը մոնոնացիոնալ երկիր է, այսինքն 98.5% -ը էթնիկ հայեր է։ Վրաստանում 15%-ը հայ են իննը տոկոսը թուրքերն 30%-ը վրացին եւ այլն այսպիսի տարբեր խմբեր՝ մեգրել ընդեղ, եսիմ քիչ տերկես, կեսներ, բաց պեյներ, ծովաթաշեր, եզդիներ, քրբեր, ջհուտներ, ռուսներ, ինչու՞ չէ նաեւ թուրքեր, որ վերջում ընդունեցին, այսինքան ազգամիչանից բացի կրոնական կարան սարք են քաղաքացական պատերաստ։ Դրա համար էլ այս գործողությունը գնաց այսպես, հատուկ այնպես արեցին, որ ռուսական կողմը ջարդել ու ժող հապտի որ եվրոպական մասը հենց բանան է, ասիք է իշխանությունը զենքը ռուսական կողմից առնա, տնտեսական միությունը մնա եվրոպային իրենց қарջ քելքով, որ եվրոպայից էլի վրացիները ոնց որ սովոր հեն, առավանալ, գողնաս, են ալաֆանել գողնա, ասեն թաթիկով կծենես, դա էլ անեն, բայց ի՞նչ ստացվելու։ Ի՞նչ ստացվելու որտեղ եթե կծեն քաղաքացիական պատերազմի, ես էս է երկու տարբերակ ասեմ, եթե հայաստանի ղեկավարները լինեն պրոհ հայկական, Հայաստանի քաղաքացական ապաերազմից մենք օգուտ կստանանք հաշվի առնելով Ջավախի, Ջավախտի, հայերի պաշտպանությունը, Թիֆլիսի հայերի պաշտպանությունը եւ նաածած Տեղի បաթումի եւ այլն։ Իրավունք ունենա, իր ծովի ճանապարհը, վերահսկի ընթացքուն, գործողությունների իրականացման, բայց քանի դեռ Հայաստանի ղեկավարները, Իսկ Վրաստանում Խաղաղաղթական պատերազմը հիմա վրնաս կտա մի անշանակ որտեղ Հայաստանի ղեկավարները մենակ են թողել ու Ջավախքին ոնց որ բոլոր կետերով հաստատում են ու պաշտպանում են Ադրբեջանի թե Մակը թուղթը անտուն է որ Ադրբեջաննա ճիշտ ով ասի ադ Ադրբեջաննա ադ ճիշտ Մակը թուղթը անտուն է որ Ադրբեջաննա ադ ճիշտ ադրբեջանն ադ Մակը թուղթը անտուն է որ հայերը այդ շրջանը մտան ոչ թե ընդունելա թուղթ որ բաները իրավունք ունեն դու ասա հայերը իրավունք ունեն բանանելու Ադրբեջանը Իրավունք ունի մտնի կոտորելով գրավը։ Այսպես Ալենը մոլորացնում է թե մարտի թղթերի վրա եւ իշխանություն իր սպարտությունը ներկայացման հաղտանակ։ Սա խայտառակության մի մասն է։ Ենթրոհ մասը ինչի մասին ուզում էի անարադառնալ։ Ռաստանինը շատ ահาว որիճակը իրենք բոմբի վրա նստած են պատիասխանը ասված ճանից սկսեց քաղաքացիական ինչա կատարվելու ինչքան հայացալու ո՞նց են սپانելու թուրքերին օգուտ են տալու իմիջայլով ասեմ ցավալի որ առաջին Ալիևը շնորհավորեց եւ ցույց տվեց որ ադրբեջանցիները բոլոր 90% ով քびարտել են ռուսամետի ուշին եւ միջիջ հետո ոչ ձևականորեն արեմ մտամ այդ իրականում ռուսամետ Նիկոլ Փաշինյանը հենց չփորձա շնորհավորեց Կոբախիձեն իր հաստանակի համար։ Ես չեմ ուզում ընդդեղ ասել կոբախիձեն ով էր, ես իրան ողոց են ճանաչում, ես իրան տեսեմ իրա լակոտ բախտերը էլի այտենս բրչոտ որ չստերով նստած էր բաթումում։ Ես իրենցից ամենաշատը լավ ճանաչում եմ որպես մար տոկրոաշու լիլին, լի, որը ԿԱԲԵ-ի պետներ եւ գնաց գործի տակ։ Օկրոաշուլին շատ լուրջ մարդ է։ Նույնիսկ ինքը ինքը չթույլ տվեց որ ախրքանակ ախրցխայի վրա զինված վրացական բանակը գնա որ ստիպեն հայերին չարտեն չթողեն այնտեղ տեղական ինքնակառավարման մարմին ստեղծեն ես հիմա ձեռնպակը մնամ իրաց ներքին քաղաքականությունից որտեվ մեծ հաշվում մեր ազգին հետ է կրկիրջի ով կանցնի կարևորը մեր ճանապարը բաց լինի մեր հայերը լավ լինեն եւ այլն կապ չունի ում անպակնացնեն ո՞նց որ իրancs չի հետաքրքում մեր երկիրը ես մի բան եմ ասում ասել հայաստանի համար հակամը մտքիես